Angie! Ha! Giulio Tavezzi! Kolanın çarşı? Her yerde sündürüm. Sprite? Nöyünle. İsk şişeyin çarşı? Hazar ve sarıl hiç sündürüm. Fransa kana testler gelmesin. Ha. Sizin Fransa kana batıster gelmesin. Ah pekçe. Erku şiş tuz. İnce alak? Çe. Erku şiş tuz tanem hazdem. Չեմ կարող, ախպերս, մենք այդ շշերը հանձնում ենք գործարան, որ վաղը ապրանք բերին։ Երկու շիշտու տանեմ հանձնեմ, էլի։ Չեմ կարող, ախպերս։ Լավ, էլի։ Լավ, էլի։ Իե։ Նեղորից մեկը։ Ի՞նչ։ Ասում եմ, նեղորից մեկը, չես կարտացել, Նարդոս։ Նեղն եմ, ախպեր ջան։ Վեյ ախպեր, դու փորձանք չես, հա, ազատ ես, գնա։ Շնորհակալ եմ ախպեր ջան, աստվածքու սրտով հոգես լավ, շատ շնորհակալ եմ։ Ու բերանը ճախտաշին է, չէ, լսի, ես երկու շիշը որտովիր ինձ, բավարիդ չեն խոսի։ Հա, խոսեն, չխոսեն, գնա ախպեր ջան։ Ոնց է կու գործնեմ, բա դու ինձ լավություն անես, ես քեզ փորձանքի մեջ թողնեմ, մարդ եմ, չէ, լսի, ինչ ես ուզում։ Ասում եմ մարդ ենք, չէ, մեկա պտի տանեմ հանձնեմ, արի կլնի է շշերը դու հար, որ հաշի վտել կլորը լիելի։ Ես իչ ձեր ես արնում։ Չէ, ինչի, ախրեն չի պակ ասորտաս է։ Մենք շիշ չենք ընդուլ։ Լավ էլ եղաց երկու շիշ չի։ Լսի, դե ասեր մի անգամից, որ քեզ փող ա պետք էլի։ Չես համաչում, դու ինձ ում տեղն ես դրել։ Առ ես 50 դրամը գնա։ Ես ինչ ես տալի, կոլեի շիշի 30 դրամ, չի։ Հայդո։ Լավ, լավ, թող 10 դրամն էլ քեզ լինի։ Այ շշերը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես է տիկին Լուսիկի առողջությունը։ Չգիտեմ, չգիտեմ։ Հա, դեռ չեմ եղել հիվանդանոցում, նոր գործողումից վեր դարձա։ Սիրտն է, չէ՞։ Սիրտը, սիրտը։ Այդ սերիալները, դեռ քանի-քանիսի սրտերը պիտի պխտորեն։ Ինչ կապ ունեն սերիալները, դուք էլ բանացեք։ Օգնելու բան չկա։ Չէ, ճիշտ է, պերեդաչ պիտի տանեմ, բայց ես ինքս շաշները կանեմ։ Դերցեք, գլխավորի հետ եմ խոսում։ Ուստա։ Գլխավորը լսում է։ Շատ ուրախ եմ։ Գիտեք ինչ, մի քանի օր առաջ ես ձեզ մոտ բերեցի իմ գանձը։ Ահա, բայց որից հետո ես մեկնեցի գործուղման։ Իսկ դու գիտեք միջ քաղաքային կապը ինչպես է, անտան զանգում է և ոչ մի բան, հիմա հասել եմ քաղաք և առաջին ինչ որ անում եմ, զանգում եմ ձեզ, ինչպես է վիճակը։ Հիշեցի, որ մատորդես դուք է տալի, չէ։ Մատորդես դուք է, այսինքն այո, սիրտը լավ չես։ Ախպեր ջան, լավը զանգեցիս, եթե չինի, որը մեկ մի բավեք ասում են, որ պարզվում է հայումը դեֆեկտ կավրեն։ Դեֆեկտ, միթե վիճակը այդքան ծանր է։ Դրությունը պալաժենի է։ Քո գնալուց հետո ես անձամբ մտել եմ տակը։ Ո՞նց է մտել եք տակը։ Որ բոլոր դեֆեկտները տեսնեմ։ Տակը մտնելը որն է, ես ինքս մինչև հիմա երբեք չեմ համարձակվել մտնել տակը։ Այ ախպեր, մինչև տակը չմտնեմ, իմ աչքով չտեսնեմ, իմ ձեռքով չշոշափեմ, դեֆեկտները չեմ գտնի։ Հա, այդ քո գանձը որդիվ, նա։ Որդիվա, դե մենք գրեթե հասակակիցներ ենք, նույն տարիքի ենք։ Տրամայել պտել է, էլի։ Պտել է։ Ինչ եք ասում։ Այդ ցավը տանեմ, տակը որ մտա, որ դե ձեր տվեցի փոս ընկավ։ Փոս, ասում եմ, ո՞նց ձեր
ընկնելուց առաջ լավ էլ օգտագործել են։ Ինչեր եք ասում, ինչեր եք, ինչպես եք համարձակվում։ Այ աղբեր եմ, չես վիրավորվում։ Տուլիտ է նարև վրետ, չես ջոգե։ Ներեղություն, ես համանել եմ և մինչև հիմա եմ գոհեմ։ Հանչ ունեմ ասելու, եթե բանացնած ապրանքը կես ձերա տալի, ինձ ինչ։ Բայց երևում է դու էլ ես խեղճին, դես բոշնի օգտագործել ես։ Ինչեր եք ասում, դես բոշնի օգտագործել եք, այո, եթե ճիշտ ասենք, երիտասարդ տարիքում միքի չարաշահում ենք, բայց վերջերը շատ զգուշ էի վարվում։ Այդ ոնց ես չափավորարել, որ ամբողջ Զադոկը փոխել ենք։ Զադոկը? Զադոկը լրիվ քրքրված ես, մի օր էլ բիլիկ ճամբին ընգնես, ըլիր խայտարակ։ Միթե Զադոկը ընգնում է։ Մնում է հետավը մի թեթև փչենք։ Մի թե միջոտ այդ կան ծանր է, այս երեկ որը ինչպես է դիմացել։ Մի մտացի, կտամ ուչենիկս մի թեթև կշուշատղթի, կգաս կտենաս, կհավանես, կհավանես, չէ, կմտացենք։ Ներեցեք, ներեցեք, ես ձեզ կտրեցի, ոչինչ չվստահեք ասիստենտներին, արեմի ամեն ինչ արեք ինքներդ, ես որքան պետք է կվճարեմ։ Ամեն ինչ ինձ ձեռքով կանեմ։ Ուրիշ գործել եմ արել, այ ախպեր ջան։ Ես խեղճին տարիներով սմասկա չես տվել, ծիծիկները չորացել, կոշտացել էին լրիվ, իմ ձեռքով հատ-հատ չորացրել եմ, հապկացրել եմ, սմասկա եմ տվել։ Ծիծիկների հետ ինչ գործ ունեք, ով է ձեզ թույլ տվել։ Ի՞, դու չասիր ոտ ես գլուխ ստուգես։ Հա, իմի ջայլոց տերետոգնել դուրիս չի գալի։ Մեր գուչակուչ ուզում է։ Միթե գործը անգամ մուրջին է ասել։ Ինձ որ լսես հետ չես տանի։ Ալիս լրիվ ընգելա, ոտես վաղ ոնց են անում, մեկին կտնում են, սաղասնում են, որեն պրծնում են, կամ մի տարի կշում են դեն ենք ծում։ Ես էլ բրիգադի տղեկնել, բոլորս էլ փորձեցինք։ Բոլորը նույն բանն են ասում, քունում ան տղին նոր յուղը վրեն ապետ, որ ա քշես ու քշես, ու քեզ պետք է նույն թվի ապրանքը։ Չեմ հասկանում, ինչպես կարելի այդպես վարվել։ Այ ախպեր, մեկը ինքը իրա դարը ապրելա։ Ուզում եք ասել։ Անբուժելի է։ Հա, ցավը տանեմ, մեկը ցեց ընկելա մեջը, ինչքան էլ դզեմ փչեմ, մի քանի ամսվա կյանք ունի։ Լուցիկ, ալո, ալո, մի քիչ խնձոր եմ բերել, ալո, Thank you.
Aşkar nasılsınız? Hadi de mangalda çıka.